Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ապրես, Ռեբեկա ջան, էս պատմության լուսավոր կետը, ազնիվ մարդու օրինակը դու ես, Գոռից չէի սպասում Արմանն էդքան լավ բան անի Վահեի Գոռի համար, Գոռ, որ չուզենա օգնել Արմանին, դու անշնորհակալի մեկը դուրս եկար։ Վերջապես, իմ ազնիվ աղջիկ, իմ սիրուն Ռեբեկա, որքան լավ բան արեցիր, սխալ չես արել, իմ արքայադուստր, միայնակ ու ոչ մեկի հետ չկիսվելով տառապում էիր հորդ ստոր արարքի և քո սիրելի Վահեի անմեղ մահվան համար, գրել են հեռուստադիտողները։ Սառույցը հալվեց, չկարողացար հանդուրժել հորդ արած սխալ քայլը, Վահեի մահը, հիմա էլ անմեղ Արմանին անարգելը։ Խոսքեր չկան, ինչ խոսք կարող է զգալ այն, ինչ զգացել ես դու ու տառապել ես միայնակ, ապրես, իմ խելացի աղջիկ։ Հեռուստադիտողները կարծում են, որ Ռեբեկան պետք է վերջապես բացահայտի ողջ ճշմարտությունը։ Դուք էլ եք համակարծիք, եթե ոչ, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար, կիսվեք ձեր կարծիքներով։